Հայաստանի ամերիկյան համալսարանը մոտ 1 ամիս առաջ հայտարարել էր Սիրիա հայերի համար նախատեսված կրթաթոշակի մասին։ Բուհը հնարավորություն էր տալիս Սիրիայից վերջին 6 ամսվա ընթացքում Հայաստան ժամանացներին 2 անվճար դասընթացի մասնակցել։ Սիրիա հայերը արագ արձագանքել են եւ դիմողների թիվը մեծ է եղել։ Արդեն 3 օրվա վերջի դրությամբ հատեցինք մեր ունեցած կարողությունների սահմանագիծը։ Արդեն իսկ ընդունել ենք 60 սիրահայ ուսանող, որոնց ուսման բարձը հոգացել են Հայաստանի ամերիկյան համալսարանի առատաձեռն բարերարները։ Ամերիկյան ավելի ուշ դիմաց սիրահայերին, համալսարանը հերթագրել է սպասողների ցուցակում։ Այս երիտասարդներին կրթաթոշակ կտրամադրվի գալիք կիսամյակների ընթացքում։ Դասընթացներում ընդգրկված 60 սիրիահայերը հիմնականում նախընտրում են մասնակցել TOEFL, GRE եւ որոշ այլ միջազգային քննությունների նախապատրաստության դասընթացներին։ Ուրեմն այս պիսով մենք շատ մեծ թվով ունենք թե անգլերենի դասընթացների, թե TOEFL։ Այսինքն այդ պրոֆեսիոնալ բանը խավը չէ, որ մեզ մոտ գալիս է, գալիս են ընդհանրապես ուսանողական, թե հայսկուլի դարիքի, թե համալսարանական դարիքի։ Իրենք գալիս են շատ sense deep depression-ի մեջ, վերջերս displaced people։ Հետո մեզանից այնքան նոր բան են ստանում, այսինքն ավիշ են ստանում։ Սիրիայում բարձրագույն կրթությունը անվճար է եւ տարբեր է հայկական համակարգից։ Սիրիահայերը այստեղ գալով նախ ծանոթանում են Հայաստանի բարձրագույն կրթության համակարգին եւ գներին։ Մենք զրուցեցինք սիրիահայ երիտասարդ Հակոբ Բերբերյանի հետ, ով ցանկանում է Երևանում սովորել թուրքագիտություն։ Թուրքական պետք է ասեմ, որ ուրիշ ուսման սովորեմ, տեխնիկանի ուսանող ճանաչեմ, որ լավ գիտություն ստացել եմ, լավ գիտելիքներ ունեմ։ Ստուգում եմ, թե Հայաստանցի համար պետական հարմար է, բայց որ ազգացվածներին կրկնակեն վերցնում, արդեն տանկերն են։ Այսինքն քեզնից պետք է կրկնակի վերցնեն։ Ասում են, ինչ-որ սիրահայերի համար չեն վերցնում կրկնակի, այլ Հայաստան քաղաքացի հավասար վերցնում, բայց ինչ-որ փոփոխություն չէ, որ մենակ խոսակցություններ։ Հակոբի նշած միայն խոսակցությունը ըստ կրթության նախարար Արմեն Աշոտյանի արդեն իրականություն է։ Օրեր առաջ հրավիրված ասուլիսի ժամանակ նա հայտնեց, որ սիրիահայ անգամ Հայաստանի քաղաքացիություն չունեցող երիտասարդներից կգանձվի նույնքան ուսման վարձ, որքան հայաստանցիներից։ Մեկ այլ սիրիահայ երիտասարդ Կոմիտասը 4 ամիս առաջ է Հայաստան եկել։ Մեկ ամիս առաջ ժամանել են նրա մայրն ու հայրը, ում մասին Կոմիտասն է հոգտանում։ Հետևաբար կարծում է, որ կրթություն ստանալու համար իր վաստակած գումարը չի բավարարի։ Բուհ գնալու փոխարեն ցանկանում է լավ աշխատանք գտնել, ինչը դեռ չի հաջողվել։ Նրա ընտանիքը կամ կմնա Հայաստանում, կամ կմեկնի Հայաստանից էլ արևմուտք։ Մտածում ենք հիմա այստեղ դուն գնել հարմար։ Եթե չստացվես, բայց հաստատ չենք վերադառնում։ Չադոնց մենք մնացել ենք արդեն Հայաստան կարո մասին, կամ ուրիշ երկիրեր տարո մասին, արդեն որ խնդիրները դեռ սկսվեց, շարգվեցինք եղել։ Կոմիտասը նույնպես կարծում է, որ Սիրիան հիմա շատ վտանգավոր երկիր է ապրելու համար։ Բարեկամ ունեմ, որ արդեն գտավորված եմ։ Ուրախ լուրեր չեմ ստանում այնտեղից։ Հալեպում Կոմիտասը բազմաթիվ ընկերների է թողել։ Ամեն գիշեր ժամը երևի 9-ից 10-ից գտեսնվեինք, մի քիչ խոսեինք, որվա հոգնությունը կմորանայինք։ Քիչի գդակներ, քիչի երարվրա գդակներ եւ դենց որնից կանցնենք։ Երիտասարդի համար կարևոր չէ, թե ով կհաղթի քաղաքացիական պատերազմը Սիրիայում, հույս ունի, որ Սիրիան շուտով կխաղաղվի։